Ողջույն բոլորին, օրվա խորհուրդն է սեպտեմբերի 27-ի համար, բոլոր կենդանակերպի նշանների մասին։ Ժամերը լինում են մեկնաբանության բաժնում, ընդամենը սեղմում եք ձեր կենդանակերպի նշանի դիմացի ժամը և նայում եք միայն ձեր նշանը։ Հարգելի խոյեր, այսօր սպասեք լավ նորություններին, նաև ոման կարող են ժամադրություն ունենալ։ Եթե ցանկանում եք ճամփորդության գնալ կամ ճանապարհեիք ուզում գնալ, որևիցե երկար կամ երկար եք սպասել այդ ճամփորդությանը, ապա պետք է հետաձգեք դա։ Օրը շատ աշխույժ է ձեզ համար, անընդհատ այս կողմ եւ այն կողմ։ Երեկոյան արդեն կարող է ձեր ընկերների հետ ալկոհոլ խմեք։ Այսօրվա ձեր երանգը դա դեղին գույնն է եւ ժամը 14:00-ից մինչեւ 15:00։ Դեղին գույնը պարտադիր չի, որ հագուստ կրեք, պարզապես ինչ-որ մի դետալ պահեք այդ գույն ձեզ մոտ։ Տղամարդիկ, այսօր մի փոքր կարող է անհարմարություն զգաք։ Կարող է ձեզ թվալ, որ աշխատավայրում ձեզ չեն վստահում, գործընկերները ձեզ հետ չեն կիսվում կամ ընտանիքը ընդհանրապես խուսափում է ձեզանից։ Մի փոքր ձեզ հանգստացրեք և հանգիստ նայեք ձեր շուրջը։ Ամեն ինչ իր տեղում է և կարիք չկա անհանգստանալու։ Եթե մի բան այնպես չխոսեք, հետո արդեն ներողություն խնդրելը այդքան էլ հեշտ չի լինի։ Կանայք այսօր կարծես թե իրենց ճզմված կարող եք զգալ։ Մինչև երեկո կարող եք անսպասելի նորություններ ստանալ։ Ովքեր որ գործեր ունեն, սեփական բիզնես ունեն, ապա կանայք իհարկե, ապա այսօր բարենպաստ օր է, ինչ որ հարցեր ստորագրելու, ինչ որ փաստաթղթեր ստորագրելու եւ նաեւ պայմանագրեր կնքելու համար։ Սիրային առումով շատ բարենպաստ օր է ժամադրության գնալու համար։ Խոսակցությունը տարեք անկաշկանդ եւ ավելի հեշտ, իրար հետ շփվեք։ Ավելի ազատ Որոշ միայնակներ կամ եթե շփվում եք ինչ-որ մեկի հետ, հնարավոր է, որ ոմանք չկողնան կապվել իրենց երկրորդ կեսի հետ եւ գնալ ժամադրության։ Մի նեղվեք ամենայն դեպս, թողեք թող այսօր էլ հանգստանա։ Ֆինանսական աշխատանքային եւ նաեւ ուսման հետ կապված, եթե ուսանող եք եւ խնդիրներ ունեք ուսման հետ կապված, ապա մի ամաչեք, խոսեք ձեր ուսուցչի հետ, նաեւ դաստիարակի հետ։ Ֆինանսական առումով այս օրը եւ հաջորդ օրը բավականին խարդախության օր է։ Ռիսկը շատ մեծ է, շատ զգուշ եղեք։ Եթե ձեզ կզանգահարեն եւ կներկայանան, որ ինչ-որ բանկից են, ինչ-որ մի տեղից են, որտեղ որ պետք է ձեր տվյալները փոխանցեք եւ այլն, ուղղակի քաղաքավարի իրենց հաջողություն ասեք։ Կեսօրին արդեն կարող եք նոր ծանոթություններ հաստատել կամ շփվել, սկսել շփվել նոր մարդկանց հետ ձեր աշխատավայրում։ Հարմար օր է շատ վարկ ստանալու համար եւ եթե ցանկանում եք տուն կամ մեքենա գնել, ապա եւս հարմար օր է։ Առողջության հետ կապած բացարձակ խնդիրներ չկան։ Հարգելի ցուլեր, հիանալի օր է ձեզ համար բոլոր ուղություններով, բոլոր ոլորտներով նաեւ։ Ձեր ջանքերի արդյունքները ստանալու ժամանակն է։ Եթե ինչ-որ վերջին որևիցե գաղափար ունեիք կամ իդեաներ ունեիք, որը որ իրականացրել եք կամ եւ այլն մտածել եք, որ իրականացնել, ապա դա բավականին դրական կլինի ձեզ համար։ Միայն լսեք ձեր ներքին ձայնին։ Եվ պետք է հոգ տանեք ձեր առողջության մասին եւ խմեք վիտամիններ։ Եվ եթե դուք չափից շատ եք կենտրոնացել ձեր կարիերայի վրա եւ անտեսել եք մնացած ամեն ինչ, ապա ճիշտ ժամանակն է դա շտկելու համար։ Ձեզ համար կարևոր ժամը դա 17:00-ից մինչեւ 18:30-ն է եւ հաջողակ գույնը դա կապույտն է։ Տղամարդկանց համար շատ ուշադիր եղեք, եթե ունեք որևիցե քրոնիկական հիվանդություններ, հնարավոր է մի փոքր սրվեն։ Եթե հանկարծակի որևիցե մեկին կհանդիպեք, ռոմանտիկ հարաբերություններ կունենաք, դա երկար չի տևի։ Ուշադիր եղեք ձեր օրգանիզմի հանդեպ եւ անպայման գնացեք բժշկի, եթե հարկ կա։ Կանայք, եթե շատ եք ոնց որ կուտակել ձեր վրա կամ հոգնել եք աշխատանքից եւ ձեր ամբողջ այդ կուտակված գործերից, հոգնածեք, ապա ավելի լավ է մի փոքր հանգիստ վերցրեք եւ հանգստացեք։ Եթե երազեք տեսել այսօր, ոչինչ դա չի նշանակում։ Կարող եք նաեւ սկսել այցելել սպորտզալ։ Սիրային հարցերում, եթե ովքեր որ ցանկանում են երեխաներ ունենալ եւ պլանավորել եք երեխա, ապա բեղմնավորման համար բարենպաստ օրեր են։ Եթե աղջիկ եք ցանկանում, ապա ձեր տրամադրության տակ են հաջորդ 7 օրերը։ Եվ այդ փոքրիկը կծնվի շատ առողջ եւ ուժեղ, ի ուրախություն ձեզ։ Ովքեր միայնակ են, հնարավոր է հանդիպեք նոր եւ հետաքրքիր որևիցե մարդու, ով ներկայումս այս պահին բնակվում է ձեզանից հեռու։ Հնարավոր է, որ համացանցով եք ծանոթանում։ Նաեւ կարող եք ծանոթանալ այլ մարդու միջոցով, ով որ ապրում է մեկ այլ քաղաքում։
Ֆինանսական եւ աշխատանքային առումով, եթե դուք մեքենա եք փնտրում, ապա այսօր կարող եք գնալ նայելու նաեւ։ Եվ եթե կգտնեք ձեր ցանկացած մեքենան, ապա եւ եթե ձեր գումարը հերիքում է, ապա կարող եք այն գնել անպայման այսօր։ Այդ մեքենայից դուք շատ գոհ կլինեք։ Ֆինանսական առումով ոմանք կարող են ստուգեն իրենց հաշիվը եւ տեսնեն այնտեղ բավականին մեծ թվեր։ Եվ զարմանաք, թե որտեղից են դրանք հայտնվել։ Ձեր ծախսերը մի քիչ ավելի քիչ են, քան հարկավոր է։ Ձեզ համար նաև շատ լավ ժամանակ է գործունեության նոր ոլորտ ուսումնասիրելու համար։ Առողջության հետ կապված այդքան խնդիրներ չկան, միայն եթե մտահոգվում եք ձեր քաշի հետ կապված խնդիրներով, ապա ընդամենը փոխեք ձեր սննդակարգը։ Հարգելի եկվորյակներ, ձեզ համար հիանալի ժամանակ է ձեր ղեկավարության նաև գործընկերների հետ զրուցելու համար։ Նոր ծրագրեր մի մշակեք, բայց այն ինչով որ դուք հիմա զբաղվում եք, վստահ եղեք, որ դա լավ արդյունքներ կունենաք։ Հնարավոր է նաև, որ վիճակախաղի տոմսում շահեք։ Եթե հնարավոր է, ապա դուրս մի եկեք տանից ժամը 14:00-ից մինչև 15:00։ Իսկ եթե ցանկանում եք լավացնել ձեր առողջությունը, ապա կարող եք կրել վարդագույն երանգը։ Տղամարդկանց համար հիանալի օր է հարաբերությունները վերականգնելու համար։ Մի փոքր կարարեք այսօր զբաղվել սպորտով, նաև կարծես թե կկորցնեք հետաքրքրությունը շատ կարևոր իրադարձությունների նկատմամբ։ Ժամանակն է, որ մտածեք ձեր ծրագրերի մասին և պատրաստվեք առաջիկա փոփոխություններին։ Եվ եթե մեքենա եք վարում, ապա հնարավոր է տհաճ հանդիպում իրավապահ մարմինների ներկայացուցիչների հետ։ Մի քիչ զգուշ եղեք։ Կանանց համար լավ կլինի, որ հետևեք ձեր սննդակարգին և նաև բեռնաթափեք ձեր օրգանիզմը։ Օրվա երկրորդ կեսը հնարավոր է, որ խոսեք ձեր ղեկավարի հետ, բայց լավ կլինի, որ հետաձգեք, որովհետև այդքան էլ ձեզ դուր չի գա իր հետ խոսելը։ Եթե դուք սպասում եք գովասանքի եւ այլն, այն ինչ որ ձեր աշխատանքում դուք լավագույն եք, բայց հակառակը կարող լեսել կամ դասախոսություններ կարդա ձեր գլխին։ Ընդհանուր առմամբ օրը շատ հագեցած է ձեզ համար եւ հետաքրքիր։ Եղեք ավելի շփվող։ Մարդիկ ձեզ համարում են փակ։ Իսկ երեկոյան անցկացրեք տանը ձեր սիրելիների հետ ֆիլմ դիտելով։ Սիրային հարցերում, եթե դուք արդեն իսկ հիասթափվել եք եւ մտածում եք, որ վերջ, արդեն ամեն ինչ ավարտված է, ապա այսօր կտեսնեք, ինչպես որ ասում են, թունելի վերջում լույս։ Հնարավոր է, որ մի փոքրիկ սիրային կայծ լինի եւ սիրահարվեք։ Եվ առհասարակ մի հուսահատվեք։ Ամեն մարդ գտնում է իր երկրորդ կեսին այն ժամանակ, երբ որ հարկավոր է իրեն։ Ովքեր ամուսնացած են, ոչ մի փոփոխություն չկա, զգացմունքները նույնն են, ամեն ինչ նույնն է։ Ֆինանսական եւ աշխատանքային առումով այսօր ինչ որ մեկը, որը որ անգամ երևի թե ձեր մոտ չի աշխատում, կփորձի ձեզ ինչ որ խորհուրդներ տալ, ինչ որ մի տեղից։ Դուք ոչ խնդրել եք, ոչ էլ, բայց ինքը կփորձի ձեզ խորհուրդներ տալ։ Դա ձեզ համար շատ անսպասելի է, բայց լավ մտածեք, միգուցե նաեւ օգտակար է։ Դա ասես ձեզ համար անսպասելի հրեշտակ կլինի։ Եթե ֆինանսական գործարքներ պետք է անեք, լավ ուշադիր ուսումնասիրեք, թե փաստաթղթերը, թե ամեն ինչ նոր հետո վելուցեք, նոր պայմանավորվեք, որովհետև կարող է խարդախություն լինել։ Եվ հնարավոր է օրվա մեջ մեկ այլ շատ արագ լուծվող հարց կարող է առաջանալ, որը որ պետք է գործերը թողեք անցնեք նրան, հետո նորից վերադառնաք մյուսին։ Ոմանք այսօր նաև կարող են տեղափոխվել մեկ այլ բնակարան։ Ձեր հին տնից կտեղափոխվեք եւ կգնաք ավելի կամ նոր բնակարան կսկսեք ստեղծել, կամ ստեղծել եք արդեն հիմքից, ահա դուք տունը վերակառուցել եք, նոր գնում եք այդ տանը ապրելու։ Շատ ճիշտ որոշում է, այդ օրն է շատ լավը, եթե դուք հենց այդ օրն էլ տեղափոխվեք վաղը։ Եվ ուշադիր եղեք ձեր ունեցվածքին տեղափոխվելու ժամանակ։ Առողջության հետ կապված ոչ մի խնդիրներ գոյություն չունեն։ Հարգելի խեցգետիններ, այսօր եղեք շատ բարի եւ նաեւ խոհեմ։ Մի փոքր կարող են թյուրիմացություններ լինել ձեր սիրելիների կողմից։ Փորձեք ավելի շատ ուշադրություն դարձնել ձեր ընտանիքին։ Իրենք սիրո եւ ջերմության կարիք ունեն։ Որքան էլ որ դժվարություններ հանդիպեք, մի մոռացեք շփտալ։ Ձեզ համար ամենահաջողակ գույնը դա նարնջագույնն է, իսկ ժամը դա 17:15-ից մինչեւ 18:30։ Տղամարդկանց համար զգոն եղեք, կոլեկտիվ միջոցառման ժամանակ պահպանեք ձեր կարծիքը եւ մի լսեք ուրիշներին։
Ոչ բոլորն են ձեզ հավատարիմ, քիչ խոսեք ձեր գաղափարների, պլանների և ապագայի մասին։ Կանայք այսօր բավականին շատ կշփվեն մարդկանց հետ, բավականին եռանդուն կլինեք, ընկերասեր։ Եթե ձեր ժամանակը ճիշտ օգտագործեք, խնդիրներն այսօր կգնան ձեզանից։ Զբաղվեք այսօր ձեր արտաքինով, փոխեք դա։ Իսկ երեկոյան կարող եք հաճելի անակնկալ կազմակերպել ձեր ընտանիքի անդամների համար։ Այցելեք ինչ-որ մի տեղ, հրավիրեք նրանց ձեր մոտ թեյ կամ ինչ-որ մի բան տորտ ուտելու։ Սիրային առումով այսօր եւ ընտանիքի անձնավոր, հա, ովքեր ամուսնացած են եւ զույգեր, ովքեր որ հանդիպում են, այսօր հիշողությունների օր է։ Կնգնեք հիշողության գիրկը։ Կարող եք հիշել, թե որքան հեշտ էր ձեզ ինչ-որ մի բանի համար, կամ ձեր զուգընկերոջից ավելի մի սպասեք։ Միանտ հասկացեք, դուք ինչքան եք տալիս, նոր հետո սպասեք ինքը տալիս է, թե ոչ։ Մի խոսքով, մի պահանջեք այն, ինչը որ դուք չեք տալիս։ Աշխատանքի և ֆինանսական առումով այսօր հնարավոր է անսպասելի հաղթանակ կամ բացահայտում։ Ժամանակն է, որպեսզի մտածեք պլանների, ձեր անցյալի սխալների մասին և սկսեք վերլուծել դրանք։ Հնարավոր է անսպասելի հաղորդագրություն, որից որ կարող է ձեր մտերիմների հետ վիճեք։ Մտածեք այն մասին, թե իրականում դուք ինչ եք ուզում։ Եվ օրվա ընթացքում միշտ անձնայք այնպիսի պարտականություններ, որ ինչում որ դուք վստահ չեք, և հետևեք ձեր առողջությանը։ Ոմանք կարող են սկսեն իրենց տունը վերանորոգել կամ նաև մտածեք նորը գնելու մասին։ Ոմանք էլ կարող են ցանկանալ կամ կարող եք սկսել հենց այսօր ձեր երեխաների ննջասենյակները թարմացնել։ Առողջության հետ կապված, եթե ճանապարհ եք գնալու, ապա զգուշ եղեք նաև հետևեք ձեր առողջությանը և թե ինչ եք ուտում, որովհետև հնարավոր է ստամոքսը մի փոքր թուլանա, հա, ցավի նաև։ Հարգելի առյուծներ, այսօր բարենպաստ օր է տարեց մարդկանց համար։ Հնարավորության դեպքում ավելի լուրջ եղեք ուրիշների նկատմամբ, հիշեք ամեն ինչ ստուգելու, բայց ոչ վստահելու անհրաժեշտությունը։ Կարող են այսօր ձեր միամտությունից օգտվել։ Որոշ անհանգստացնող հարցերից կարող եք այսօր լուծում գտնել։ Ձեզ համար հաջողագույնը դա սպիտակն է, իսկ ժամը 17:30-ից մինչև 18:30 րոպեն։ Տղամարդկանց համար առավոտյան և նաև կեսօրին կարող եք տրամադրել ձեզ ժամադրության համար, այդ ժամը, նաև նոր ծանոթություններ կարող եք ունենալ։ Ճաշից հետո արդեն կարող եմ, ովքեր որ ընտանիք ունեն, ընտանեկան հարցերը մի փոքր ձեզ անհանգստություն պատճառեն։ Նաև կարող է ծախսեր անեք ձեր սիրելիի համար։ Կանայք այսօր կենտրոնանան միայն իրենց վրա։ Մարդկանց կնկատեք միայն այն դեպքում, երբ որ իրենք ձեզ անհրաժեշտ լինեն, իսկ մնացած դեպքերում կլինեք հեռավորության վրա իրենցից։ Բայց լավ կլինի, որ ձեր օրը անցկացնեք մարդաշատ վայրում և նաև աղմկոտ վայրերում, և փորձեք ձեր ուժերը մեքենա վարելիս։ Սիրային հարցերում վերջերս ձեր կայացրած որոշումների պատճառով հնարավոր է, որ սիրային սպասվի ճակատագրական փոփոխություն։ Եթե դուք լուրջ հարաբերություններ եք ուզում, ապա հիմա այսօր ծանոթացած որևիցե մեկի հետ դա կարող է լուրջ չլինել։ Դա մալ լավ կլինի, որ այսօր սիրավեպի մեջ չմտնեք։ Ֆինանսական և աշխատանքային հարցերում կարող է անսպասելի իրադարձություններ լինեն։ Այսօր ոչ մի դեպքում ոչ մի տոմսեր, խաղեր մի գնեք, որովհետև շահումներ չեն լինի։ Այսօր հստակ որոշեք, ինչի եք ուզում հասնել, և գնացեք դրա հետևից։ Շատ շուտով նաև առաջընթաց է ձեզ սպասվում ձեր անձնական կյանքում։ Եվ եթե ցանկանում եք մեքենա գնել, ապա ճիշտ ժամանակն է, եթե խնդիրներ կան գումարի հետ կապված, կարող եք ինչ-որ մի տեղ դիմել վարկերի համար, նաև փոքր ներդրում կատարել մեքենայի համար, այսինքն մի քիչ կողք դնել հենց հատուկ մեքենայի համար։ Առողջության հետ կապված փորձեք խուսափել այսօր ալկոհոլից, նաև ուշադիր եղեք, որպեսզի չհիվանդանաք։ Հարգելի կույսեր, այսօր այդպես հաստատական փորձեք ավարտել ձեր աշխատանքը, և իհարկե ձեր գաղափարները կյանքի կոչելու ճիշտ ժամանակն է։ Ինչ որ հարց եթե լինի, փորձեք զիջումների գնալ, ամեն ինչ կորոշվի ձեր օգտին։ Եվ եթե կա մրցակիցում հետ, որ թեկուզ աշխատանքի վայրում ամեն մեկը ձեր ունակություններն եք ցույց տալիս, ապա հնարավոր է, որ պետք է աշխատեք որոշ չափով ձեր սխալների վրա։
Մարմինը երիտասարդացնելու հետ կապված ինչ-որ պրոցեդուրաներ արեք, լիցքավորեք ձեր էներգիան նաև, առ ամեն առավոտյան շուտ։ 10 րոպե ընդամենը տրամադրեք ձեզ։ Ձեր հաջողակ ժամը դա 14:00-ից մինչև 16:30 րոպեն է և գույնը մանուշակագույն է։ Տղամարդկանց համար հաջող օրը նպատակներ դնելու և դրանք իրականացնելու համար, բայց ոչ լավագույն ժամանակն է նոր նախաձեռնությունների համար։ Նաև մի փոքր ուշադիր եղեք սիրային հարցերում, հնարավորեն մի փոքր անախորժություններ։ Եվ անձնական կյանքում փորձեք չհավասարվել ձեր կողակցին։ Դա կարող է մի քիչ անհարմարություն լինել և այսօր վեճի առարկա դառնալ։ Կանանց համար ձեր գաղափարները, ձեր նոր նախագծերը, եթե ունեք բիզնես ծրագրեր, ապա այդ դրանք իրականացնելու օրն է այսօր։ Կարող եք աճել, զարգանալ, ձեր գործը ինչ-որ սկսեք։ Մի փոքր կարող է ցուրիմացություն լինել հակառակ սեռի ներկայացուցչի հետ։ Դա կարող է չլինել ձեր սիրելին, ուղղակի հակառակ սեռի ներկայացուցիչ։ Հնարավոր է չպլանավորված ծախսեր անեք։ Սիրային հարցերում դուք կարող եք ցանկանալ, որ ձեր հարաբերությունները անցնեն մեկ այլ փուլ, բայց պետք է հասկանալ, որ երկուսով են դա մտածում։ Այնինչ որ մենք երազում ենք, դա միայն մերն է, բայց դե պետք է դիմացինն էլ դա ցանկանա։ Եվ ովքեր որ սիրահարված են և դիմացինը սիրահարված չի իրենց, փորձեք հասկանալ իրենց և այսօր ճնշում մի գործ ադրեք։ Ոմանք նաև այսօր ժամադրություն կունենան և լավ կանցնի այդ ժամադրությունում։ Եթե զգում եք, որ իր հետ հարաբերությունները կտանեն դեպի ամուսնություն, ապա պինդ բռնեք իրան։ Ֆինանսական և աշխատանքային առումով ձեզ համար սահմանեք, թե ինչպես կարող եք ավելացնել ձեր եկամուտները։ Ձեր եկամուտները, ձեր ծախսերը, ամեն ինչ այդպես, որ հաշվարկեք և հասկանաք, որ շահույթ ստանալու համար պետք չի դատարկել ձեր դրամապանակը, այլ ընդհանրապես պետք է ինչ-որ որոշ չափով գումար ներդնել, որպեսզի ստանաք արդյունքներ։ Ճիշտ, պետք է ճիշտ ընդհանրապես բաշխեք ձեր ունեցածը, ձեր գումարը։ Ովքեր որ վարձով են բնակվում, տունեք, հա, վարձում կամ բնակարան, հնարավոր է, որ ոմանք արդեն ունեն այն գումարը, որով որ կկարողանան տուն գնել, նաև կարող է հիպոտեք ձևակերպեք։ Ովքեր որ տուն էին փնտրում, ապա այսօր կարող եք գտնել։ Նաև ոմանք էլ կարող են արդեն վճարել այդ տան համար։ Առողջության հետ կապված հեռու մնացեք ալկոհոլից, նաև լավ կլինի, որ մնաք տանը, թեկուզ երեկոյան, մի դուրս եկեք ինչ-որ մի խմբի մեջ, որովհետև կարող եք ինչ-որ անցանկալի սովորություններ ձեռք բերել։ Հարգելի կշարքներ, այսօր կարող է ձեր գործընկերները ինչ-որ հաջողության հասնեն, բայց դուք կարող եք ձևացնել, որ դուք ուրախ եք, ինչու, որովհետև դուք չափազանց շատ եք արել իրենց համար և շնորհակալություն չեն հայտնել, երախտագիտություն չեք ստացել, անկեղծ խոսեք իրենց հետ, որով և այդպես վստահելի հարաբերություններ կստեղծեք, չնայած այդ դեպքում պետք է կոպիտ չասել այդ մասին, ուղղակի ոնց որ իր հաջողությունները կամ իրենց հաջողությունները, դա ձեր հաջողություններն են, ձեր շնորհիվ են հասել այդ հաջողության։ Ոմանք նաև աշխատավայրում հնարավոր է բոնուսներ ստանան։ Օրվա ձեր հաջողակ ժամը դա 11:45 րոպեից մինչև 13:30 րոպեն է, իսկ գույնը կապույտը, շափյուղա կապույտը։ Տղամարդկանց համար այսօր այն օրը չէ, երբ կարող եք այդպես հապճեպ գործել, ոչ ոքին խոստումներ մի տվեք, քանի դեռ չեք հասկանում իրավիճակը։ Եվ եթե ինչ-որ մեկի կողմը պետք է բռնեք, դեռ մի գնացեք այդ մարդու կողմ։ Կանանց համար այսօր կարող եք նվեր ստանալ կամ նաև անակնկալ։ Ոմանք կարող են մտածել իրենց միջավայրը կամ բնակության վայրը փոխելու մասին։ Հնարավոր է, որ մտածում եք տեղափոխման մասին, բայց ինչ-որ մի բան, ինչ-որ մի վախ խանգարում է ձեզ, եթե զգում եք այսօր բոլորին տան հետ կապված է, չնայած դուք միայն ձեր նշանն եք նայելու, բայց մնացած նշանները բոլորին վերաբերվում է տան մասին։ Աշխատանքային միջավայրը մի քիչ կարող է անհանգիստ լինել, լարված լինել, բայց ձեր մեղքը դրանում չկա, դուք բացարձակ մի խառնվեք։
Սիրային հարաբերություններում լավ կլինի, որ մի փոքր կարճատև ճանապարհ գնաք իրար հետ, դուք եւ ձեր ամուսինը կամ ձեր սիրելին, որպեսզի մի փոքր այդ ձեր լարված ստրեսը հանեք։ Եթե ինչ-որ ընտանեկան հավաքույթ է կամ ինչ-որ միտեղ պետք է գնաք փոքր հավաքույթ, այնտեղ կարող եք ինչ-որ մեկին տեսնել եւ ծանոթանալ։ Եվ հետո արդեն կարող եք շատ հետաքրքիր ժամադրության գնալ։ Միշտ ապեք ոչ մի հարցում եւ ուրիշների վրա էլ ճնշումներ մի գործադրեք։ Հեռու մնացեք, ինչ որ կոպիտ խոսքեր մի ասեք, ձեր սիրելին կարող է նեղացնեք։ Դա կարող է շատ երկար ժամանակ փորձեք հաշտվել։ Ֆինանսական եւ աշխատանքային առումով հնարավոր են այսօր առաջարկներ ստանաք, գործարքներ, նաեւ բիզնեսի հետ կապված։ Լավ ուսումնասիրեք, դրանք կարող է ձեզ համար լավագույն տարբերակ լինեն։ Եվ ուշադրություն դարձրեք ձեր տաղանդներին, ձեր կարողություններին, փորձեք այսօր ամեն ինչ անել, օգտագործել դրանք։ Եթե դուք մտածում եք ձեր զբաղմունքը փոխելու մասին, ապա այսօր ժամանակն է, ճիշտ ժամանակն է մտածել այդ դրա մասին։ Կարող են նոր հոբի սկսեք, մի քիչ փնտրեք, փնտրեք գործեր, փնտրեք ինչ կարող եք անել, եւ դա արդեն կարող է ձեզ բերել դեպի ձեր հոբիով արդեն կկարողանաք գումարներ աշխատել։ Նաև բնակարանի հետ կապված հարցերում կարող եք գնել այսօր բնակարան, եթե ցանկանում եք։ Սա մեր երկրի կարգավիճակն է։ Առողջության հետ կապված շատ ուշադիր եղեք, կարող եք մի փոքր մրսել եւ հիվանդանալ։ Նաև հավանական է մի փոքր էլ նաև գլխացավ։ Հարգելի կարիչներ, հարմար ժամանակ եմ ամուսնության առաջարկություն անելու եւ միությունն ամրապնդելու համար, ճիշտ է, սա ավելի շատ տղամարդկանց համար է, հնարավոր է նաև կանանց առաջարկություն անեն։ Եվ փորձեք նվազեցնել ձեր պահանջները ձեր զուգընկերոջ հանդեպ։ Եվ դադարեք 5 քննարկումները, դադարեք այն քննարկումները, որոնք որ դուք անում եք կաղանդատ, անցյալը բերում եք ներկա եւ սկսում եք անընդհատ քննարկել ու քննարկել, դադարեք դա անել։ Ովքեր որ սովորում են, հնարավոր է որ ստանաք կրթաթոշակներ։ Եվ մի քիչ ավելի շատ նայեք եւ ձեր էլեկտրական փոստին եւ փոստարկղին եւ նաեւ SMS-ների բաժնին։ Հնարավոր է որ շատ կարեւոր նամակ գա ձեզ։ Ձեզ համար կարեւոր ժամ եւ գույն այսօր գոյություն ունի։ Նաեւ հիանալի օր է ձեր գերումների համար։ Տղամարդկանց համար այսօր մի փոքր շատ եք աշխատելու, ոնց որ ասում են բեռը լինելու է ձեր ուսերին եւ մասնագիտականը եւ առօրյան։ Մի անհանգստացեք, դուք ամեն ինչ կարող եք շատ արագ լուծել։ Կեսօրին կարող եք հանդիպել ձեր ընկերներին։ Կանանց համար փորձեք մի փոքր գումար խնայել ձեր արձակուրդների կամ ինչ-որ մի բանի վճարման համար, թե կուս սեմինարների վերապատրաստման եւ այլն, դրանց վճարման համար։ Եթե ինչ-որ մարդիկ կան, որ ձեր ունակությունները ոնց որ կասկածի տակ են դնում կամ վախեցնում են կամ ձեզ ոնց որ անորոշություն են մտցնում ձեր մեջ, ապա այդ մարդկանց հետ պարզապես մի շփվեք։ Սիրային հարցերում այսօր փորձեք այդքան էլ չտրվել սիրավեպերին, նոր սիրավեպերին իհարկե։ Իսկ ընդհանուր առմամբ ձեր սիրային հարաբերությունները նորմալ են, ուրախ կլինեք, հարաբերությունները նորմալ կլինեն, բավարարված կզգաք ձեզ եւ նաեւ երջանիկ։ Եվ ձեր ընտանիքի անդամներից որևիցե մեկը այսօր կարող է ձեր կարիքն ունենալ։ Ֆինանսական եւ աշխատանքային առումով գումարը չի սիրում հապճեպ որոշումներ, որ կայացնում են։ Երկար մտածեք ցանկացած ֆինանսական գործարքներ պլանավորելու հարցում։ Կարող եք հանդիպել այնպիսի մի մասնագետի, ով շատ մեծ փոփոխություններ կարող է մտցնել ձեր կյանքում։ Նաև փաստաթղթերի հետ կապված ցանկացած ինչ-որ հարցում աշխատելիս շատ ուրախալի եղեք։ Եվ այդքան էլ բարենպաստ օր չէ ձեզ համար անձնական իրեր գնելու համար։ Տուն գնելու համար է շատ լավ այսօր բոլորին դա ընկել, որովհետև մեր երկրի վիճակն է դա։ Առողջության հետ կապված հիմնականում շատ լավ կլինի օրվա ընթացքում։ Հանեք ձեր սննդակարգից միայն այդ ամպիտան սնունդը։ Իսկ դեռահասները կարող են մի փոքր ունենալ մաշկի ճաքեր։ Հարգելի աղեղնավորներ, այսօր արդեն ձեր մասնագիտական հարցում ինչ-որ պատկերացումներ կունենաք, եւ դա կարող է լինել ձեր սեփական բիզնեսի սկիզբը։ Եթե այդ մասնագիտությամբ բավականին շատ աշխատեք, լավ աշխատեք եւ ոնց որ հղկեք դա, ապա եւ ձեր հմտությունները շատացնեք, ապա դա ձեզ հաջողություն կբերի։ Բայց լավ մտածեք, ամեն ինչը ոնց որ ասում են 7 անգամ չափեք, հետո նոր սկսեք։
Օրվա երկրորդ կեսը արդեն ավելի շատ կհանգստանաք եւ զբաղվեք ձեզ հաճելի գործերով։ Ձեր համար ամենահաջողակ գույնը դա մանուշակագույնն է եւ ժամը 12:30-ից մինչեւ 14:15 րոպե։ Տղամարդկանց համար ձեր աշխատանքը ավելի արդյունավետ լինելու համար դա թիմով արեք։ Դա ձեզ նոր եկամուտներ կբերի, նաեւ կվերալիցքավորի ձեզ։ Եվ ավելի թեթև կլինեք ցանկացած դժվարություններում։ Եվ փորձեք իմպուլսիվ որոշումներ չկայացնել, նաև չմտածված, դա կարող է խանգարել ձեր ընտանեկան հարաբերություններին։ Կանայք այսօր փորձեք ինչքան հնարավոր է բարեգործություն անել, ինչպես որ ասում են և դիեզերքը, և մարդիկ, բոլոր ձեզան շնորհակալ կլինեն։ Աշխատավայրում ամեն ինչ նորմալ է, բավականին եռանդ կունենաք աշխատելու համար։ Եվ շատ հեշտ կլուծեք բոլոր խնդիրները։ Սիրային առումով այսօր հնարավոր է հանդիպեք որևիցե մեկին, ում հետ կցանկանաք ժամադրության գնալ։ Նաև ովքեր որ արդեն իսկ հարաբերություններում են եւ նաև ամուսնական զույգերը, պետք է ինչ-որ դադար վերցնեք, որովհետեւ անընդհատ կարծես թե ինչ-որ մի տեղից անընդհատ սկանդալներ ա լինում։ Նաև փորձեք շփվել նոր մարդկանց հետ։ Դե իհարկե դա ամուսնացածների մասին չեմ խոսում, ովքեր որ միայնակ են, փորձեք շփվել նոր մարդկանց հետ, նրանք կարող են նոր բան բերել ձեր կյանք։ Ֆինանսական եւ աշխատանքային առումով այսօր նոր եկամտի աղբյուրներ կարող են ի հայտ գալ ձեր կյանք։ Բաց մի թողեք այդ հնարավորությունները, դրանք ձեզ համար կարող են անսպասելի լինել։ Ձեր աշխատավայրում փորձեք արտահայտել այն, ինչ որ գալիս է ձեր մտքին, ձեր, այսինքն ստեղծագործության վերաբերյալ, ձեր աշխատանքին վերաբերող, ոչ թե պատասխանեք իրենց լեզվակրիվ լինելու համար, այլ ուղղակի ձեր մտքերը ասեք։ Այն, ինչ որ դուք գտնում եք այս պահին ճիշտ կամ ինչ որ մասնագիտորեն որևիցե մի հարցում, մի լռեք, խոսեք անպայման։ Օրը կարող է լինել նոր եւ կարեւոր ինչ որ բանի սկիզբ։ Ոմանք էլ նաև կարող է, պետք է մտածեք ավելի շատ տան մասին։ Առողջության հետ կապված բացարձակ խնդիրներ չկան։ Հարգելի աջակցություններ, հիանալի ժամանակ է, ինչպես որ ասում են, երկու սրտերի միության մեջ մտնելու համար։ Ձեզ կարող է օգնել որևիցե ազդեցիկ մարդ կամ մարդիկ։ Այնինչ հնարավոր է վերցրեք այսօր կյանքից։ Եթե ձեր բիզնեսը ճիշտ մարդկանց հետ սկսեք, ապա դա հաջողությամբ կշարունակվի։ Եթե ձեզ թվում է, որ ձեր սիրելի տրամադրությունը այսօր ահավոր է, ապա հեռու մնացեք իրենից։ Զգուշեղեք ձեր բարերում, ձեր խոսակցություններում, ամեն ինչում։ Ձեզ համար մի քանի ժամեր գոյություն ունեն, ուրեմն առավոտյան ժամը 4-ից մինչև 3-ը 17:00 և 22:00-ից մինչև 23:00, ձեզ համար այդ ժամանակները բարենպաստ են։ Եվ նաև գույնը սպիտակն է։ Տղամարդկանց համար այսօր կարող են այնպիսի մեկի հետ ծանոթանալ, որը որ հետագայում կարող է վերածվել իսկական բարեկամության։ Ձեր սիրելիի հետ կապված բոլոր ինչ-որ մի բան սկսեք քննարկել ձեր ապագայի հետ կապված։ Շատ լավ ժամանակ է նաև ներդրումներ կատարելու համար, ինչ-որ բիզնես նախագիծ անելու համար, մի վախեցեք դրանից։ Այսօրվա բոլոր կատարված գործարքները հաջող կլինեն եւ ձեզ եկամուտ կբերեն։ Կանանց համար շատ կայուն եւ չափված օր է։ Ամեն ինչ, ինչպես որ ասում են, կլինի իրենց տեղում։ Նաեւ ոնց որ ասում են, գլուխը կարքին է, միտքս դրական։ Կարևոր գործեր այսօր կարող եք հասցնել անել, թողեք դա վաղը արեք։ Ավելի լավ է, որքան հնարավոր է անցկացրեք ձեր ժամանակը ձեր սիրելիի հետ։ Սիրային հարցերում բեղնավորման համար բարենպաստ ժամանակաշրջան է։ Դա վերաբերվում է այն մարդկանց, ովքեր անհասկանալի պատճառներով դեռ երեխաներ չունեն։ Եթե երկար ժամանակ փորձում եք, բայց անհաջող, պարզապես բաց թողեք այդ մտքերը եւ ամեն ինչ կստացվի։ Հենց այսօր ճիշտ բեղնավորման օրն է ձեզ համար։ Եվ փորձեք չմտնել կարճաժամկետ հարաբերությունների մեջ։ Աշխատանքային եւ ֆինանսական առումով փորձեք խաղադրույք չանել այսօր։ Սպասեք եւս մեկ օր կամ մեկ այլ ավելի բարեհաջող շրջան։ Ոմանք կփակեն իրենց պարտքերը, իրենց վարկերը, ինչ-որ տոկոսներ, միջնորդավճարներ եւ այլն, այդ ամբողջը կարող եք այսօր վճարել, մարել եւ ավարտել դա, եթե ֆինանսապես այդքանը կբավականացնի։
Նաև եթե ցանկանում եք վարկ վերցնել, մյուսը փակել, մյուսը վերցնել, ապա դե միգուցե ինչ-որ մարդիկ չունեն վարկեր։ Եթե ցանկանում եք վարկ վերցնել, ապա կարող եք վերցնել, կարող է դա վերցնում եք տան կամ մեքենայի համար, դա հիանալի է։ Եթե ցանկանում եք այսօր նաև մեքենա գնել, ապա բարենպաստ օր է։ Առողջության հետ կապված բացարձակ խնդիրներ գոյություն չունեն։ Հարգելի ջրհոսներ, ձեր տանը տիրում է խաղաղություն, հարմարավետություն, ամեն ինչ նորմալ է, կարելի է նաև մտածել, ինչ որ միտեղ գնաք ձեր ընտանիքով անցկացնեք, ինչ որ մի արձակուրդ, զվարճալի օր անցկացնեք եւ ձեզ համար օգտակար։ Օրվա ընթացքում նաև կարող եք հրավիրել ձեր ընկերներին ձեր տուն, լավ ժամանակ անցկացնեք, ուրախանաք, զվարճանաք։ Եվ խոշոր գնումներ և հենց ճանապարհորդություն այսօր, այդքան էլ չի թույլատրվում։ Կարող եք, եթե արձակուրդ եք ուզում գնալ, ինչ-որ մի տեղ եք ուզում գնալ, ապա մեկ այլ օր դա տեղափոխեք։ Ձեզ համար հաջողակ գույնը դա կիտրոնի գույնն է, լիմոնովին, և իհարկե բարենպաստ ժամը 9:20-ից առավոտյան մինչև 11:00-ն։ Տղամարդկանց համար լավ օր է բոլոր խնդիրները լուծելու համար։ Ամենադժվար խնդիրները կկարողանաք լուծել այսօր։ Շատ լավ օր է հասարակական գործունեության և հանրային միջոցառումներին մասնակցելու համար։ Կանանց համար աշխատեք պատասխանատվություն չկրել կարևոր փաստաթղթեր ստորագրելիս։ Եթե այդ գործընկերները ձեզ համար անհայտ են, ինչ-որ մի տեղից են կամ նոր են, ապա հետաձգեք ավելի ուշ, ավելի լավ է մի գայթակղվեք և սպասեք։ Դա իհարկե կարող է հիանալի ձեզ համար թվալ, բայց կարող եք կորուստներ ունենալ։ Հիմա գումար ծախսելու այդքան էլ ժամանակը չէ։ Հարկավոր չէ պարտքեր վերցնել, վարկեր վերցնել։ Սիրային հարցերում բավականին տրամադրությունը ձեր բարձր կլինի, կարող եք օգտվել այդ իրավիճակից և ընտանիքի հետ ավելի շատ ժամանակ անցկացնեք։ Ճիշտ ժամանակն է ճամփորդելու, ամուսնանալու, մարզվելու, նաև շփվելու համար, բայց ճանապարհորդությունը այսօր հանեք։ Միայն կարող եք ոնց որ պլանավորեք ձեր ճանապարհորդությունը, բայց ոչ այսօրը։ Եթե պետք է ծախսեր անեք, ապա ծախսեք միայն ինքներդ ձեզ վրա։ Եվ սիրային այդ հարաբերություններում փորձեք խուսափել վեճերից։ Ոմանք կարող են նոր ծանոթություններ ունենալ իրենց աշխատանքի վայրում, բայց պետք է փորձեք զսպել ձեր էմոցիաները և ցույց չտալ աշխատանքի վայրում ձեր զգացմունքները։ Ֆինանսական հարցերում շատ ժամանակ իրոք շատ եք ծախսում և ոնց որ ձեզ խանգարում է դա կուտակել կապիտալ։ Ձեզ ձեր ծախսերից մի քիչ արձակուրդ տվեք։ Նաև հնարավոր է, որ անհարկի վեճի բռնվեք ձեր ընկերության ղեկավարի, նաև գործընկերոջ և նույնիսկ ձեր մոտ հավատարիմ ընկերոջ հետ։ Դա կարող է լինել աննշան, աննշան փոքր հարցի շուրջ։ Դա այդքան է նշանակություն չի ունենա, ուղղակի դուք կարող է ձեռք բերեք ավելորդ թշնամիներ։ Ինչպես որ ասում են, կարող է կենտրոնում լինեք և բոլոր վատ մարդկանց հետ փորձեք վիճել։ Լավ օր է տուն փնտրելու համար։ Բոլորին սա են գնում։ Եթե ինչ-որ մարդիկ ձեզ առաջարկում են, որպեսզի ընտրեք կամ չեք կարողանում հարմարվել իրենց ասացի հետ, ապա դուք ինքներդ պետք է դուրս գաք և փնտրեք ձեր տունը։ Առողջության հետ կապված բացարձակ ոչ մի խնդիր չեմ տեսնում։ Հարգելի ձկներ, այսօր նոր գաղափարները և նաև ջանքեր գործադրելու ճիշտ ժամանակն է։ Երբեմն արժե շուրջը նայել, միգուցե ճակատագիր ինչ-որ տեղ ինչ-որ մի բան է պատրաստել ձեզ համար։ Ոմանք կարող են գնալ ռոմանտիկ ժամադրության։ Ասեմ, որ այդ ժամադրությունը հիանալի ձեզ համար կանցնի, ձեզ կթվա, որ դուք ամենաերջանիկ մարդն եք։ Նաև կարող եք փորձել ձեր բախտը վիճակախաղում։ Եվ ովքեր որ գործուղումներ ունեին, հնարավոր են որոշ եկամուտներ։ Այսօր ոչ մի կերպ մի հակեք կամ ձեր վրա մի պահեք վարդագույն երանգը, այդ երանգը ձեզ համար անբարենպաստ է, իսկ բարենպաստ ժամերը դա 17-ից մինչև 18:00-ն է, իսկ երանգը արդեն բացի վարդագույնից, ինչ երանգ ուզում եք կարող եք կրել։ Տղամարդկանց համար այսօր շատ բարենպաստ շրջան է բոլոր գործերն ավարտին հասցնելու համար։ Եվ որոշումներ կայացրեք ձեր խղճին համապատասխան։ Ժամանակ հատկացրեք ձեզ, ձեր առօրյայից մի փոքր կտրվեք։ Հնարավոր է, որ այսօր ցանկանաք ինչ-որ բարձունքներ նվաճել և դա կլինի բավականին շատ գայթակղություններ, որոնցից որ պետք է խուսափեք։ Դրանց հասնելու համար նաև կարող է սկսեք խմել։ Ան ոնց որ ձեզ թուլացնելու համար և մտածելու դրա մասին կարող եք խմել։ Կանայք այսօր ստիպված կլինեք շատ շփվել տարբեր մարդկանց հետ։
Դա անհրաժեշտ է ձեզ նոր շփումներ հաստատելու համար, որոնք օգտակար կլինեն ձեր աշխատանքում։ Ձեր աշխատավայրում նույնպես։ Եվ ում հետ որ երկխոսություն կվարեք, ապա եղեք մի փոքր օբյեկտիվ։ Այո, օբյեկտիվ։ Հետևեք ձեր առողջությանը եւ իհարկե ձեր առօրյային։ Օրը ընդհանրապես հագեցած է ձեզ համար դրական էմոցիաներով։ Ոչ ոքի հետ ակտիվ մի պայքարեք, դրա ժամանակը չէ։ Պահպանեք, ինչպես որ ասում են, կանոնները։ Սիրային առումով այդքան էլ բարենպաստ օր չէ, հնարավոր է որ ովքեր որ սիրահարված են, պետք է սովորեք, թե ինչպես անել առաջին քայլը, եւ առաջինը հետ դուք սկսեք ավելի նուրբ եւ նաեւ զրույցը ճիշտ վարեք։ Սա նոր ծանոթություններին է վերաբերվում, որ կարող են լինել նաեւ խաբեություններ, ինչ որ արկածներ, իսկ ընտանեկան ձկների համար ամեն ինչ նորմալ է։ Եվ փորձեք ընկերների հետ քիչ հանդիպել, քիչ զվարճանալ։ Եթե այսօր գտնվեք ինչ-որ ամբոխի մեջ, կարող է այնտեղ ինչ-որ մեկը ձեզ հավանել։ Եվ կարող է դա լինել ձեզ համար հետագայում ձեր զուգընկերը, բայց այդ պահին պետք է ճիշտ հասկանաք, դա խաբեություն է թե ոչ։ Ֆինանսական առումով բարենպաստ օր է բիզնես ոլորտում կարևոր որոշումներ կայացնելու համար։ Կարող են ձեզ շատ շահավետ առաջարկ անել, որն էլ որ կմեծացնի ձեր ֆինանսական վիճակը։ Նաև աշխատանքի մեջ հնարավոր է այսօր անհարկի վիճաբանություն լինի, ինչ որ մեկի հետ ձեր աշխատավայրում, ձեր աշխատանքի մեջ լարվածություն կարող է լինել իր հետ։ Եթե ինտենսիվ մրցակցության մեջ լինեք, կարող է դա ձեզ ինչ որ չափով նյարդայնացնել։ Կենտրոնացեք ձեր գործերի վրա եւ խուսափեք ավելորդ վեճերից։ Եվ ինչպես որ ասացի, ամուսնական զույգերը ձեր հարաբերությունները արդեն եթե ինչ որ չափով վատ էին կամ լարված էին, ապա կփոխվեն դեպի լավը։ Նաև ուշադրություն դարձեք ձեր առողջությանը, ֆիզիկական վիճակին։ Բացի ստրեսից, ինչ որ ավելի լուրջ հիվանդություններ կամ ինչ որ նման բաներ գոյություն չունեն այսօր։ Այսքանը սիրելին, ես ձեզ մաղթում եմ հաճելի եւ խաղաղ օր։